Իրավիճակը հարավային Կովկասում այս րոպեներին քննարկում են Ռուսաստանի եւ Իրանի արտգործնախարարները Հոսեյն Ամիր Աբդոլահյան, Սերգեյ Լավրով բանակցությունները տեղի ունենում Մոսկվայում։ Կհստակեցնեն իրենց դիրքորոշումները տարածաշրջանային արտիական հարցերի վերաբերյալ, կարդում ենք Դաշնության արտգործնախարարության հաղորդագրությունում։ Իրանի արտգործնախարարը մինչև Լավրովի հետ հանդիպման ուղևորվել է Մոսկվայի Վնուկովո օդակայանում ճեպազրույց է տվել խոսել Իրան-Ռուսաստան ապրանքաշրջանառության մասին։ Նա հայտարարել է, որ միացյալ Նահանգները պատժամիջոցներն օգտագործում է որպես տնտեսական ահաբեկչության գործիք։ Աբդոլահյանը ներկայացրել է, թե ինչպես է Իրանը պատժամիջոցներն օգտագործում որպես հնարավորություն։ Միացյալ Նահանգների պատժամիջոցները ընկալվում են որպես ձախողված քաղաքականություն։ Դրա մասին խոստովանել են նաև ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյաները։ Մենք կարծում ենք, որ պատժամիջոցները կիրառվում են որպես ազգերի դեմ տնտեսական ահաբեկչության գործիք։ Այս իրավիճակում Իրանում մենք առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնում պատժամիջոցների ստեղծած հնարավորություններին և հնարավորինս օգուտ ենք քաղում ապահովելով երկրի առաջընթացը։